Yemenzainen batsasını bir kez basını Isus. Şnurakanik, halleluja. Şnurakanik kain deskriya var, bu canetimiz. Devicim. Yavaş olmayı gelenekleri belirleyen farklı düşün var, Lucas. Men gelenek asıl Lucas değil. Lucas. Yılmaz parkaysı bir zaman kanatlayacak. Burada çıkan meyve değil, masmaz kezden. Este seriousness. Haydi nain kasalona. Orko job de paramalik este. Yeder var yetsansa. Orada tu este. Yemek turcuna karate. Entre lo que Jesus chamou business te uberkic. Entre lo ainda bem inchor gervasa pe. Inchor kate masmati inchor dure suzu. Ye inchor kontakna ko job te amarteja. Tu es himnen security. Tu himnen este konçilesmez. Bu bizim imkanı bir paramalıyım keste. Burası kes park kes. Hallelujah. Burada de me koko ve kvarvelu. Ve başarıya gerek kes o başlığı. Burada tu es niyaka hallelujah. Tu es alfa y omega. Tu es Idu Verge, tu es Tata Omni, Tata Word, Yeteri. Yeteri Honamuni Tachef. Men temas gedank, men kainamen ichudlore este. Yevanon es aisoye dertan este, mincher men yen Christus ganate. Burada du konçeles mesko net parkin este. Yedosenes, over havadachi amachi. Yavaşça men hamata canlı sabah böyle kayster pe men hamat gibi lükes men sapaya batsın ukaçı yavaşça paravuvi de amen megikan kuma solle amen megikan kum du paravuvi de Hallelujah Jesus Hallelujah Hallelujah. Orada tunteni masmas. Pıtırmes keziye kapatıldı. Yavaş yavaş telefon finanste. Mekuzun mekoko. Obenan keste. Dinçek keste masmas ye vaile. Vaile kusum de kayçunu sun pogija. Tuvaşta amen mega de fikes. Po amen mimik batsvite masmas. Patrick me poškele desnekte, haleluja. Neko su me glaske su pagi. Isus. Haleluja. Vrtme sireli svokov, si aštelna. Saj nor odna u mek jegenek, para haleluja vjerke pagelunena. Asıl orada siletmez. Jedna serajka mete orada i vordu vakit. Vorbezi amena lavata soba kjak bunena. Haleluja. Yes.
Եվ այսօր մենք խոնարհվում ենք ողջև եւ ասում ենք փառքես։ Հալելույա։ Hallelujah. Amen. Փառք Հիսուսին, hallelujah. Փառք Հիսուսին։ Սիրելիս փառք Հիսուսին։ Հիսուս հալելույա։ Ես մեծ ավետիս, hallelujah, այդտամիա։ Փառք Տիրոջը, hallelujah, դու կարող ես նստել Տիրոջ ներկայության մեջ այսօր տոնա բոլորիս համար, hallelujah, amen։ Եվ մենք բոլորս իրար հետ նշելու ենք այդ տոնը, որտեղ նա կենդանի է, նա այստեղը, նա ասել է, որտեղ երկու երեքը կհավաքվեն իմ անունով, ես այնտեղ եմ նրանց մեջ, հալելույա։ Եվ նա այստեղը, որպեսզի օգնի մեզ, նա այստեղը, որպեսզի խոսք ասի մեզ, նա եկել է, որպեսզի մխիթարի մեզ, եւ նա եկել է, որպեսզի բացասնի եւ ասի, մահը պարտված է, սատանան պարտված է, խաչի վրա կապարվեցավ այն ամենը, ինչ որ գրված է, հալելույա, փառք Հիսուսին։ Գիտեք սիրելիներս, այսօր օրն է, որպեսզի մենք ավելի մոտենանք նրան եւ ավելի հասկանանք այն ճշմարտությունը, որ Տիրոջից գալիս է երկնքից, հալելույա։ Երկնային իմաստությամբ լցվեք, երկնային իմաստությունը կտա ձեզ առաջխաղացում դենային կյանքը, որ Տերը պատրաստել է յուրաքանչյուրի համար, հալելույա։ Մեզ մարդկային իմաստություն պետք չի, մեզ պետք է աստվածային իմաստություն, հալելույա, որտեղ դա ամենն է ամենում, որը կտա մեզ հնարավորություն ճիշտ հասկանալու այն ամենը, ինչ որ այսօր մեր շուրջը կատարվում է, հալելույա, որտեղ եթե Աստծո գիտությունը եւ Աստծո ողորմությունը չլիներ մեզ համար, ապա մենք էլ նույն ձևի կվարվեինք, ոնց որ այսօր աշխարհն է վարվում, ոնց որ աշխարհն է այսօր տոնում, դու այստեղ ես։ Գիտես, Աստծո խոսքը ասում է նրանց Աստված նրանց որովայնն է։ Դու այստեղ ես։ Նրանց Աստված նրանց որովայնը եւ նրանք մտածում են ուտել խնդրում մասին, հալելույա, բայց մենք ուրիշ տեղություն ենք ուտելիք, հալելույա, մեր ուտելիքը երկնքից է, փառք Հիսուսին, ամեն, ու եթե դու ուրիշ ձև ես մտածում, դու սխալ ես մտածում, կա մի ճշմարտություն, մեր կերակուրը, կարող ես ասել ինձ է, մեր կերակուրը երկնային է, հալելույա, որը երբեք չի վերջանա, փառք Հիսուսին, եւ Աստված այսօր եկել է իր ողջ փառքով, հալելույա։ Եվ ես իմացնում եմ, որ Տիրոջ հզոր ներկայությունն է այստեղ, եւ այն ամեն ինչ որ այսօր կատարվում է այստեղ, հենց այնպես չի, հալելույա, որտեղ ես զգում եմ Տիրոջ սուրբ ներկայությունը եւ նրա խոսքը, որ դրվում է իմ մեջ, հալելույա։ Եվ դա հզոր է, երբ որ Աստված է խոսում։ Գիտես, երբ որ Աստված խոսած, ամեն բան փոխվեց, հալելույա։ Երբ որ Աստծո խոսքը գալիս է, նա գալիս է կատարելու համար։ Երբ ոչ ոք չի կարող սիրելիս կանգնել Աստծո խոսքի դեմ։ Սատանան երբեք չի կարող փոխի պատմությունը։ Սատանան երբեք չի կարող փոխի մարգարեությունները։ Որտեղ ինչ որ գրված է, այնպես է լինելու է։ Եվ իմ ու քո համար, դու այստեղ ես։ Ես խնդրում եմ շատիր եղի, որտեղ Սուրբ Հոգին այստեղ է։ Եվ ինչ որ գրված է իմ ու քո համար, դա էլ կատարվելու է։ Եվ այդ ծրագիրը, որ Աստված ունի իր խոսքի միջոցով մեզ առաջնորդելու, Սատանան ոչինչ չի կարողանալ անել եւ նա չի կարողանալ կանգնես լինես, որտեղ մենք Հիսուսի հետ ենք։ Հարություն առած Քրիստոսը մեր մեջ է։ Հարություն առած Քրիստոսը օգնում է մեզ։ Հարություն առած Քրիստոսը հորաչուն նստած ամեն օր բարեխոսում է մեզ համար։ Փառք Հիսուսին։ Եվ նա այստեղ է, որտեղ նա խոսք է տվել եւ այդ խոսքը գրված է եւ այդ խոսքը կատարվում է, որտեղ նա ասեց միջև աշխարհի վերջը ես ձեր հետ եմ լինելու։ Հալելույա։ Գիտես ում հետ, ով ողջ փառքը տալիս է նրան։ Գիտես ում հետ, ով որ իր կյանքը նվիրել է Հիսուսին։ Գիտես ում հետ, ով որ հավատում է, որ Հիսուսը խաչվել է հենց իր համար։ Հալելույա, փառք Հիսուսին։ Եվ նա այստեղ է իր մեծ զորությամբ։ Նա այստեղ է որպեսզի այսօր ասի քեզ, հալելույա, որ նա սիրում է քեզ։ Հալելույա։ Ամեն, ամեն։ Շատ ժամանակ ես զարմանում եմ, հետո ինձ
զարմացածի վրա եմ զարմանում։ Երբ որ Տերը խոսա, գիտեք, արեք պատկերացնենք այն օրը, երբ որ փողերը երկնքում կնչեն։ Դու ընդհանրապես պատկերացնում ունես այն օրը, երբ որ փողերը երկնքում կփնչեն եւ Տերը իր ռեշտակների հետ իջի։ Չէ՞ որ նա խոսքա որ գալու է։ Ամեն, ամեն։ Չէ՞ որ նա խոսքա տվել որ օրը գալու է եւ նա իր փառքով գալու է իր ընտրյալների հետից։ Փառք Հիսուսի։ Եվ եթե դու համարում ես նրանից ընտրված, ապա դու պետք է ուրախ լինես, որ նա գալու է նաև քո հետից։ Հալելույա։ Ամեն։ Իսկ գիտես շատ ժամանակ երբ որ նայում ես առաջնային դառնում է մարդկային մտածելակերպ, այլ ոչ թե սուրբ հոգու նորոգված մտածելակերպը մեր մեջ։ Ամեն։ Որտեղ եթե մենք մտքով փոխված լինենք դեպի հոգևոր աշխարհը, ապա մենք կտեսնենք եւ ուրախանանք այն ամենի համար, ինչ որ Հիսուսը կատարեց։ Այն ինչ որ Աստված իր սկզբանե արեց։ Եվ մենք չենք նստի, գիտես այն դեպքով, որ հիմա նստած ենք։ Լուսես։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Ես շատ ժամանակ ես ուզում եմ ներկայացնեմ նրան այնպես ինչպես նա կա։ Փառք Հիսուսին։ Որտեղ ես չեմ կարող իր ձևի ներկայացնել, որտեղ Հիսուսը չի գալի, գիտես դժգոհ դեպքով։ Բայց ես մենք ասենք Հիսուս ու մեր մեջ ես եւ մենք քո մեջ ենք։ Դե ցավետ չի։ Հիսուսն ասեց ես ձեր մեջ դուք իմ մեջ եւ եթե Հիսուսը մեր մեջ է, ապա մենք պետք է ներկայացնենք նրան հոգով, հալելույա։ Եվ այն ինչ որ սրտի մեջ է պետք է արտահայտվի մեր բնության մեջ։ Մեր մարդկային բնության մեջ։ Ես պատկերացնում եմ, թե ինչ բնություն ուներ նորաստեղծ Ադամը։ Դու պատկերացնում ես ինչ փառքի մեջ էր նա։ Փառք Հիսուսին։ Չէ՞ որ Հիսուսը ադամական մեղքից մեզ փոխադրեց այն փառքի մեջ, որը առաջին մարդու մեջ կար։ Փառք Աստծո։ Եվ դա այսօր է որ նա արեց մեզ հնարավորություն տալու այսօր վայելելու այն հոգևոր առաջխաղացումը, որ Աստված ունի մեզ համար, հալելույա։ Գիտես հենց այնպես տերը չի եկել։ Գիտես այսօր շատ ժամանակ նայում ես մարդիկ ուրախանում են ու տեր խմելով։ Դու այստեղ ես։ Հələ մի հատ ես ինչ ցնծություն աշխարհում։ Հա? Ուտում խմում են, ուրախանում են։ Ու Աստված ես դες ասում ասում։ Շատ ժամանակ երբ որ նայում ես մարդկանց, հենց քրիստոնյաներին հավատացյալներին, դու զարմանում ես, ասում ես Տեր Աստված։ Հալելույա։ Միթե դե ավելի ուրախական տեսնել։ Ո՞վ է այսօր ուրախանում։ Ամեն։ Ես հարց եմ տալի, ո՞վ է եկել այսօր ուրախանում։ Չէ՞ որ Հիսուսը հարություն արավ։ Չէ՞ որ նա հարություն արավ մերներից, նա դրանից եղավ, որ ես ու դու էլ հարություն առնենք եւ նա այլևս մեր կյանքի վրա իշխանություն չունենա։ Եվ գիտեք այդ հասկացությունը, երբ որ գալիս է երկնքից, ես մի բան անում ինձ, ծնկի գալու նրա առաջին ասելու փառք ես ու շնորհակալ եմ։ Հալելույա։ Եվ իմ համար արդեն աշխարհիկ արժեքները զրոյանում են։ Դու այստեղ ես։ Ամեն։ Եթե քո կյանքում դեռ մնացել են աշխարհիկ արժեքները, որոնք որ աշխարհը հրացնում է քեզ, նշանակում է քեզ պետք է ավելի մոտենալ Հիսուսին։ Ու երբ որ դու օրի վրա գնում ես դեպի Հիսուսը, դեպի նրա սուրբ ձեռքերի մեջ ես ուզում լինել, հալելույա, ամեն, այն արժեքները, որոնք այսօր կան, երկրի վրա դրանք զրոյանում են եւ սկսում է գալ հոգեվոր արժեքները քո կյանքում։ Եվ դու սկսում ես այն արժեքները օգտագործել սուրբ հոգու միջոցով, հալելույա։ Եվ մարդիկ մեր մեջ պետք է տեսնեն այդ հոգևոր արժեքները։ Ոչ թե մարդկային արժեքները, ոչ թե աշխարհիկ արժեքները, այլ հոգևոր արժեքները։ Ամեն, ամեն։ Եվ Տերը այդ արժեքները դրել է մեր մեջ սուրբ հոգու միջոցով։ Փառք Հիսուսին։ Դու այսպես ես։ Ամեն։ Ասա ամեն բան կատարված է։ Ինք փոխարեն։ Հիսուսը վճարել է քին։ Նորից ասա ամեն բան կատարված է։ Եվ Հիսուսը իմ կյանքի համար
անվճար։ Եվ ոչ ոք, լսում եք, ոչ ոք, նրա ձեռից քեզ չի կարևոր անել։ Փառք Հիսուսի։ Ասա փառք Հիսուսի։ Աստծո ձեռը իմ վրա է։ Տիրոջ հոգին այստեղ է։ Եվ նա եկել է, որպեսզի քեզ ասի այն բարի լուրը, որի սկզբան է խոսացվել է, եւ ասել է, ես ուղարկեմ իմ որդուն։ Ես ուղարկեմ իմ որդուն։ Ես ծրագիր ունեմ մեղքը դատապարտելու։ Հալելույա։ Եվ մեղքը դատապարտված այսօր Քրիստոսով։ Փառք Հիսուսին։ Գիտես շատ ժամանակ մենք չենք կարողանում գիտակցել թե ինչ է կատարվել Հիսուսը խաչի վրա։ Հալելույա։ Այդ գիտեք քիչ եք պատկերացնում, որտեղ մեղք են գործում չհասկանալը, որ ամեն մեղք գործերով մենք վիրավորում ենք Տիրոջը։ Փառք Աստծո։ Ամեն մեղք գործերով մենք վիրավորում ենք, մենք մասնակից ենք դառնում մեղքին եւ մասնակից ենք դառնում նրանց, ովքեր որ նրան խաչեցին։ Բայց չէ որ Հիսուսը ազատագրել է ինձ։ Չէ որ Հիսուսը դին վճարեց։ Եվ նա հարություն առավ։ Գիտեք շատ ժամանակ Աստված ուզում է, գիտես երեկվանից Աստվածի սրտը խոսում է, հալելույա։ Ես ուզում եմ, որ դուք հասկացողություն ունենաք, որ դուք հասկանաք, հալելույա, ամեն։ Գիտեք աշակերտությունը ինչու՞ն է կարևոր, որովհետև աշակերտները հասկացողություն են ըմբռնում Աստծո տված խոսքի նկատմամբ, հալելույա։ Եվ այս ամենակարևորը, որ մենք բոլորս հասկանանք ինչ արեց Աստված ինձ համար։ Եվ ինչ է արել աշխարհը ինձ համար։ Նայ կողքը, նայ շուրջը եւ տես, թե աշխարհի մարդիկ ինչքան են վիրավորել քեզ։ Դու այստեղ ես, թե ինչքան են քեզ նեղացրել։ Ինչքան է աշխարհը քեզ դատապարտել։ Ինչքան է բամբասել քո մասին։ Բայց ինչ արել Հիսուսը։ Ինչ արեց Հիսուսը եւ ինչ անում նա այսօր եւ ինչ անելու հետո որտեղ ամեն բան գրված է հալելույա ամեն ամեն բան գրված է որտեղ երբ որ ես նայում եմ այն կյանքի որում անցել եմ ես տեսնում եմ որ միշտ աշխարհը ուզեցել է նվաստացնի ինձ բայց Հիսուսը քաջարել է դու այստեղ ես մարդը միշտ ուզել է նվաստացնի գիտես երբ որ Հիսուսին տանում էին խաչելու նրանց նպատակն է, գիտես, եթե խաչելու էր, բրնեին, մի անգամից կխաչեին, բայց նրանց նպատակն է Հիսուսին նվաստացնել։ Դու այստեղ ես, մինչև վերջ նվաստացնել, նոր խաչը։ Եվ այսօր աշխարհը պատրաստ է նույն ձևի նվաստացնելու քեզ մինչև վերջ, եթե դու մնաս աշխարհում։ Բայց Հիսուսի հետ այդ ամենը դու անցնելու ես առանց վիրավորելու, որտեղ նա վիրավորվեց քո տեղը։ Նա վերցրեց ամեն բան վրա։ Նա դին վճարեց ինձ ու քո համար, հալելույա։ Փառք Հիսուսին։ Դες մի այն շողոքորթող լեզուներին մի լսիր նրանք ովքեր որ փառաբանում են քեզ մի լսիր Տիրոջը ով որ բաղապահում է մեղքը ով որ հանդիմանում է ով որ սիրով վերականգնում է քո կորսված կյանքը Հիսուսի անունով հալելույա ասա Հիսուս շնորհակալ եմ որ վերականգնում ես իմ կյանքը եւ այսօր վերականգնում ես Մինչև հանդիպեցնես ինձ գրետ, հալելույա, փառք Հիսուսին, ասա փառք Հիսուսին, Տեր ամեն բան գիտեր, դու այստեղ ես, նա գիտեր և նա ինքնական գնաց այդ քայլին, և Աստված այսօր ուզում է, որպեսզի մենք էլ իմանանք և ինքնական գնանք այն քայլերին, որ Աստված ուղղորդում է, դու այստեղ ես, որ ոչ ոք չստիպի, ոչ ոք չպարտադրի Եվ ես ձեզ բարի լուրն եմ ասելու, այս եկեղեցու մեջ երբեք ոչ ոքի չեն պարտադրելու, չեն ստիպելու, այլ Աստծո խոսքը հորդորելու են, որպեսզի դու որոշում կայացնես եւ առաջնորդվես Սուրբ Հոգով
Եվ գնաս այն ճանապարհով, որը հոշակցան կլինի, հալելույա։ Դու այստեղ ես։ Եվ Տիրոջ մոտ եկողները պետք է հոշարությամբ գան։ Ոչ թե ստիպողական։ Եթե դու եկել ես հոշարական, եթե դու այսօր որոշում ես կայացրել Տիրոջից ստանալու, ուրեմն Տերը պատրաստ այսօր քեզ տալու այն, ինչ որ քեզ անհրաժեշտ է, հալելույա։ Բայց խոսքը ասում է, փնտրեցեք երկնքի արքայությունը։ Դու այստեղ ես։ Ով այսօր եկել արքայության հետ հանդիպելու։ Ով այսօր եկել արքայության մեջ մտնելու։ Ես ինքն եմ մտնելու, ես արդեն մտածել։ Փառք Հիսուսին, որտեղ եթե ես չմտնեմ արքայությունը, ես չեմ կարող այստեղ կանգնել եւ Տիրոջ անունից խոսալ։ Փառք Աստծո, հալելույա, Տերն այստեղ է։ Հիսուսը հարություն արել։ Նա նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Նա չի։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Գիտես, ես ուզում եմ, որպես դու մտնես հողի մեջ։ Ես հիմա եմ հասկանում, երբ որ եկան Մովսեսին ասին, Մովսես, բանակի մեջ կան մարդիկ, ովքեր Սուրբ Հոգով մկրտված մարգարեանում են, նա ասեց, գիտես ինչ ասեց Մովսեսը, ես ուրախ կլինեմ, որ ամբողջ բանակը լցված լինի Սուրբ Հոգով։ Ես ուրախ կլինեմ, եւ որ ամբողջ եկեղեցին լցված կլինի Սուրբ Հոգով։ Հալելույա։ Գիտես հենց հիմա ես ասում եմ իմ հոգու մեջ, որ Տերը ուզում ազատագրի քեզ։ Տերն ուզում է քեզ մաքրի սրբի, բժշկի։ Որտեղ դրա համար նա բարձրացավ խաչը, որպես դու ուրախ լինես, այլ ոչ թե տրտմած եւ դեպ կարած։ Փառք Հիսուսին։ Քո մտածողությանը մի վստահի, որտեղ դու սխալ ես ասում Տերը։ Ու եթե ուզում ես կոնկրետ կամ ասել, որ դու սխալ ես մտածում, ես սխալ ես վարվում։ Փառք Տիրոջը։ Ասա փառք Տիրոջը։ Մարգարեություններ։ Բոլոր մարգարեությունները ես ընդունում եմ։ Բոլոր մարգարեական խոսքերը վերցնում եմ Տեր, որպեսզի չվայելանա։ Եվ դու այստեղ ես։ Ասա Հիսուսն այստեղ է հիմա։ Հիսուսն այստեղ է հիմա։ Հիսուսն, գիտես ես տպավորությունն է, որ դու ես մարդու։ Այն որ դու գնաս Հիսուսի մոտ, նա միարժեք իրան ցույց կտա քեզ։ Հիսուսն այստեղ է հիմա։ Նրա զորություն։ Կաս թե ում կյանքում ասված էր աշխարհը։ Չէ լուրջ, հրաշքան է։ Ես ունեմ գիտեմ շատ մարդկանց և նմանապես ինձ, որ ես Աստծո հրաշքում ես այսօր։ Բայց ես ոչ հրաշքների հետ եմ գնացել հրաշքանորից։ Եվ հրաշքանով այստեղ։ Բժշկողն այստեղ։ Նախաշատ Հիսուսն է, հարություն արած Քրիստոսը, որ վերցրեցի վրա մեր բոլոր մեղքերը, որ իր ամեն մի վերքով բժշկեց ինձ ու քեզ։ Գիտես նա այդ ցավերը հենց այնպես է կրում իր վրա։ Նա այդ ամարգան հենց այնպես կրեց, բայց նա միջև վերջ կանգնեց ճշմարտության մեջ։ Նա չծախվեց։ Գիտես շատերը թողեցին, շատերը չհասկացան, շատերը դավաճանեցին, շատերը գոռում էին խաչիր դրան։ Գիտես իցին ուժեր լցրել է, երբ որ ես տեսնում եմ եկեղեցին մանուկներով և պատանիներով կպած են Հիսուսին։ Որ նրանք իրենց կյանքով արդեն Հիսուսին են։ Եվ մենք սովորելու բան ունենք այդ մանուկներից։ Որտեղ
Որտեղ մենք արդեն մեզ մեծացած ենք համարում։ Մենք մեզ չենք։ Գիտես, երբ որ մեր մանուկներից մեկը խոսում էր, հալելույա, ու երբ որ ես ինք ասեց Հիսուսի հարությունը մենք տոնելու ենք, գիտես միացնեց երկրի սպիրությունը զորություն եկավ ինքը, ասի Տեր, ես երեխեն գիտի քո անվան զորություն։ Դու այսել ես, ով անա այդ ռոլիկը մեր, ուր այդ մեր մանուկը, Փառք Հիսուսին, նա գիտի Հիսուսի անվան զորությունը։ Եկեք տոնենք Հիսուսի հարությունը։ Եվ նա, երբ որ խոսում էր ինձ սրտի մեջ Սուրբ Հոգին սկսում էր ինչ-որ բան փոխել, հալելույա, ես ասում եմ դեպի Աստված, մենք հասել ենք ինչ-որ բանի։ Եթե մեր եկեղեցում կա մի երեխա, որ քո անվան արդեն զորությունը զգում է, նշանակում է դեպի Աստված, մենք հասել ենք ինչ-որ բաների։ Հասել ենք այդ ծրագրի, որ դու տվել ես, հասել ենք ինչ-որ ծրագրերի դեպի Աստված, երբ որ դու խոսացել ես, հալելույա։ Եվ դա ասովածքն է։ Եվ դու ուրախանում ես ու ցնծում ես, գիտես մի բառի համար, որ այդ երեխան Հիսուսի անվան զորությունը գիտի եւ նրան հասցրել ես դու։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Հալելույա։ Ես ուզում կանչեմ իրան, արես։ Փառք Տիրոջը։ Ամեն։ Կարս մի բան ասես։ Փառք Տիրոջը։ Ամեն։ Ոնց է ասում, եկեք տոնենք Հիսուսի Սիրելի քրիստոնյա, տատիկներ եւ պապիկներ, ապրիլի 4-ի սիրով հրավիրում եք Աբովյան շրջանի կյանքի խոս եկեղեցի նշելու մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հարության տոնը։ Այդ օրը պատանները կազմակերպել են ներկայացում խաչելություն վերնագրով։ Միասին ականատես կլինենք այն ամենին, ինչ եղավ 2000 տարի առաջ։ Սիրով սպասում ենք յուրաքանչյուրիդ։ Հալելույա։ Հալելույա։ Լսեցիք։ Սիրով։ Գիտես ով ասում այդ խոսքերը։ Տերը, սմանուկների շուտերը խոսավ։ Ով հավատում է Տերն անդրես ամար։ Մանուկների շուտերը խոսավ։ Սիրով սպասում է։ Տերը սիրով սպասում է։ Այսօր սիրով սպասում է, որտեղ գիտես այդ մտնոլորտը, որը քո հոթայում էր, այդ մտնոլորտը, որը Պիղապոսի գիտես այդ տարածքում էր, այսօր Աստված փոխում է այստեղի մտնոլորտը, որտեղ այնտեղ կոչում են խաչել, խաչել, իսկ ստեղ մանուկի շուրթերով խոսում է նրա հարությունը։ Խոսում այն խոսքը, որը Տերն ասում է, եկեք, սիրով սպասում եմ ձեզ, որտեղ ես հարություն եմ արել, ես դատապարտել եմ մահվանը, ես քեզ ազատ եմ արձակել, հալելույա, Տերը օգնի, հալելույա, արեք ծափահարություն, Փառք Տիրոջը, հալելույա, Փառք Հիսուսին, եւ գիտես այնքան օրհնություն է վայելելու մեր երիտասարդների, գիտես ու պատանիների այդ ներկայացումը, Փառք Տիրոջը, մենք առաջ ենք գնում, մենք գնալու ենք առաջ, երբ ոչ ոք չի կարող կանգնեցնի, գիտես շատ ժամանակ նայում ես ու զարմանում ես, ասում ես Տեր Աստված, միթե այսօր են օրն ակունը նստելու, միթե այսօր օրն է Տեր Աստված, գնամ այն տեղերը, որտեղ որ կարող է քո որովայնը լցվի, այսօր իմ հոգու օրն է։ Կարող ես ասել այսօր իմ հոգու ծաղկման և ուրախության օրն է, որտեղ իմ հոգին փրկված է, իմ հոգին փրկված է,
Ես փրկված եմ եւ Տիրոջ արած մեծ սովոտ նա ինձ համար հաճվեց բացացած ձեռքերը ասա դե դու հաճվեցի ինձ համար դու մահացած եւ երրորդ օրը հարություն առավ որպեսզի այսօր ես վայելեմ քո սուրբ ներկայությունը եւ ես կանչված եմ այսօր ասելու փառք ես որ խլացնեմ այն ցայները որ ասում են խաչել փառք Հիսուսին մենք այսօր խլացնելու ենք այն ցայները ովքեր որ Հիսուսին գոչում են խաչել ու մենք տեսնում ենք թե ինչա կապարում այսօր աշխարհում թե ինչ մեծ հալածանքները արժանանում քրիստոնյա ազգը նույն խաչելությունը այսօր կապարվում է եւ շատերը գոչում են խաչել շատերը դուրս են գալի քրիստոնյաների դեմ բայց Քրիստոս հարություն արել եւ նա մեզ հետ է նա մեզ հետ է հալելույա եւ Տիրոջ ոգին մեզ հետ հալելույա Իսուս մենք ես բարք ենք տալիս Անկարում ես գոզում ես որ հոգով երկր բարք ես տալիս հալելույա հոգու սորությունը իմ ակատորա թող լսնի քեզ նա հոգով հալելույա մի նայի ոչ հոգի գիտես Պենտեկոստեորը Պետրոսը չնայեց ոչ հոգի երբ որ Տիրոջ հոգին իջավ վրա նա սկսեց խոսել նա սկսեց փառաբանել Տիրոջը հալելույա եւ այսօր նա Տիրոջ հոգին փոխվի այստեղ ամեն մեկի վրա եւ սկսի երկեր պագել նրան հոգով հալելույա որտեղ Աստված հրաժարեց մեր կյանքերում ես մեռած էի նա ինձ կյանք տվեց հալելույա
Esther Parkes. Shragalek, hallelujah, Lugas. Yemegas, Pastor, Mushpak, Parasikis. Mikurachem, hallelujah. Yesurachem. Yebizasuen. Ari Tirosh Dunagnan. Urtefander Gahandi Bum Tiroche, hallelujah. Kar Tiroche, hallelujah. Գիտես, անցաներ իրավ ճակի մեջ, և որ Իսուսին տանելու են խաչելու, և որ ամեն բան իրադեմ է, և որ սուտ վկարն էին կանչել, որպեսզի Իսուսին դատապարտեն, և գիտես, այդ ահավոր մտնորդի մեջ, նա տեսնում էր իրեն հոր մոտ։ Դու այստեղ ես? Եվ որ ամեն բանյան դեր էր, և նա եկել այսօր Սուրբ Հոգի սովորեցնելու մեզ, եթե քո դեր, ամեն բան դեմա իմացի երկնքում, ասա երկնքում, Տեր ինձ համար մեծ ուրախություն ունի, Տերը մեծ ուրախություն ունի ինձ համար, և նա կրեց այդ ամենի վրա, որտեղ գիտեր, որ խոսքը կատարվելու է։ Նա գիտեր, որ ի սկզբանե այդպես պետք է լինի, որ դա պետք է կրի իմ ու քո մեղքերի վրա։ Նա գիտեր, որ պետք է անարգվի մեղավորներից։ Նա գիտեր ճանապարհը, նա գիտեր որ կամքը։ Այսօր շատ ժամանակ մենք ուզում ենք, որ մեր ուզածը լինի, բայց Աստծո կամքը ուրիշ է։ Աստված քո կամքը թող լինի։ Հալելույա։ Գիտես Մատթեոս 26-րդ գլխի 64-րդ խոսքից եմ ուզում կարդամ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասում եմ, երբ Հիսուսը լուր էր կենում, 63-րդ խոսքից, երբ Հաննա պետք պատասխանեց և ասեց նրան, երբում եմ տալիս քեզ կենդանի Աստծով, որ մեզ ասեց, թե դու ես Քրիստոսը Աստծո որդին։ Հիսուսն էլ նրան ասեց, դու ասեցիր, հալելույա։ Սակայն ասում եմ ձեզ, որ հիմի կուց հետո կտեսնեք մարդի որդին, զորության աշխողը նստած, Փառք Հիսուսին, ասա Փառք Հիսուսին, գիտես ծառայողները չհասկացան Հիսուսին, նրանք չընդունեցին դա, նստած և երկնքի ամպերի վրա գալիս, ասա Տերը խոսք է տվել, որ նա գալու է, նա գալու է, նա այստեղ է, նա կենդանի է, հալելույա, Հիսուսը կենդանի է, Փառք Տիրոջը, հալելույա, ամեն, դու ուզում ես հայտնություն ստանաս Աստծուց, որ նա կենդանի է, գիտես, երբ որ Հիսուսին խաչում էին, աշակերտներից շատերը թողեցին իրան, բայց կար մեկը, որ խաչի մոտ կանգնած էր, ով որ մինչև վերջ գնաց Հիսուսի հետևից, նա Հովհաննեսն էր, որտեղ Հիսուսը շատ է սիրում իրան, ինքն էր Հիսուսին։ Ես շատ էի մտածում ասում Տեր իմ Աստված, դու քո հայտնությունը տվեցիր քո սիրած աշակերտին, որ մենք այսօր Տեր իմ Աստված անտեղյակ չունենք այն ամեն խոսքերին, որ գրված է, հալելույա, և խոսքը կատարվում է հայտնության միջոցով։ Դու այստեղ ես, ասա Աստծո խոսքը այսօր կատարվում է հայտնության միջոցով իմ կյանքում։ Ես փոխվելու եմ։ Ասա ես փոխվելու եմ։ Հալելույա։ Կացր Տերը։ Պատկերացրա, որ քեզ պետք է հալածեին, քեզ պետք է մեղադրեին, քեզ պետք է խփեին, քո գլխի վրա պետք է
Փշեր սարքնի։ Ու մեկ եկավ։ Դուսես։ Քեսերուկ տարավ։ Ասեց այդ ամենը քո փոխարեն ես վերցնում եմ իմ վրա։ Ասա ինձ հեռու է անարել դերը։ Եվ ամեն փորձությունները, եւ ամեն դժվարությունները, եւ ամեն ցավ, որը որ աշխարհը, որը սատանայի ծրագրով պետք է իմ կյանքի վրա իրականություն դառնալ, Հիսուսը վերցրեց իր վրա։ Դու պատկերացնում ես։ Պատկերացնում ես, թե ինչ արեց Հիսուսը։ Երբ որ դու քո կյանքի վրա սատանան ծրագիր ուներ, որ դու պետք է մահանայիր, Հիսուսն ասեց, ես քո տեղը մահանալու եմ։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Երբ որ արդեն անհնար վիճակա քո համար, եւ ոչ մեկ չի կարա անհնար է քո կյանքը դարել, մեկը ասեց, անցի քո անհնարով, որտեղ ես անհնարը հնարավոր եմ դարձնել։ Հալելույա։ Փառքես Տեր։ Հարմության առաջի գլուխ, հալելույա, մենք կկարդանք ու կսկսենք երկրպագել Տիրոջը։ Ո ասում հարմություն ստանալ։ Երես ենքան հետաքրքիր ես ոգին խոսում, ես ուզում եմ վկայեմ, իսվեմ քո հետ, հալելույա, ով ասել, որ ասում են, գիտեք, ես ինչ տեղը շատ լավ հաց են տալիս, արեք գնանք այդտեղ հաց ուտելու։ Եվ գնելն է նորմալ, և սպասարկումն է շատ լավ։ Լսել եք այդ զերիման։ Ով ասել զերիման։ Արեք գնանք Սեմոյի մոտ, արեք գնանք, ես ինչի մոտ, գնանք ծիկանոց, գնանք ես իշտեղը մեր լավ հաց են տալիս։ Գիտես, ինչի են այդ զրմի ասում, որպես սպասարկում է, որպես պատրաստում է այդ հացի, գիտես ինչա շատ համեղանին է։ Դու որպես Աստծո ծառա, որպես Աստծո ծառա, դու կարաս մեծ պատրաստես քո կյանքը, որ մարդկանց համար։ Դու այստեղ ես։ Որ մարդկանց համար դու դառնաս այդ քաղցր, լավ տեղը։ Տերը երբ որ խոսած ու ասեց, գիտես, սա իմ եկեղեցին է, և այստեղ ամեն բան համոզանին է, այստեղ ամեն բան քաղցրանին է, այստեղ սպասարկումն է բարձր մակարդակին է։ Ասա Տերը, բարձր սպասարկումը պատրաստել ամեն հրավիրվածի համար։ Հալելույա։ Ով այլան հրավիրված համար է։ Հալ Հիսուս։ Մի անգամ ես զգում եմ, որ շատ ուժեղ բանագնում ստեղ, հալելույա։ Ասա Հիսուսը հաղթել է։ Նորից ասա Հիսուսը հաղթել է։ Ես սատանադույն մտքի մեջ դեր չինես։ Նորից ասա սատանա Հիսուսի անունով ես քեզ ասում եմ այլևս դույն մտքի մեջ ոչ մի դեր չունես։ Իմ միտքը նորոգվում է հենց հիմա Սուրբ ուսուցությամբ և գերի վերցնում իմ միտքը Հիսուսի անունով։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Հալելույա։ Հիսուս Քրիստոսի հայտնությունը, որ Աստված տվավ իր ծառաներին ցույց տալու, հալելույա։ Ասա այսօր Աստված շատ բան տալիս է, որպեսզի ցույց տա մեզ։ Ամեն։ Ով ասում տեսնի։ Չէ, դու ուզում ես տեսնես այն, ինչ որ Աստված ուղարկել է, ցույց տալու քեզ։ Փառք Հիսուսին։ Գիտես մենք գալիս ենք ոչ թե նայելու մարդկայինին, մենք նայում ենք
Աստծո տրված ինչ որ Աստված տալիս ալուբեզի Աստծո ծառաները ցույց տան եւ բոլորը տեսնեն հալելույա ամեն Աստվածից կանչել այսօր ցույց տալու իրեն ցույց տալու այն ինչ որ կատարվել է ցույց տալու այն ինչ որ Տերը արել է հալելույա չէ՞ որ այս ամենը Տերն է արել մենք չենք արել Amen. Փառք Հիսուսին ինչ որ շուտով պիտի լինի Եվ իմացրեց իր հրեշտակի ձեռով նուղարկելով իր Հովհաննես ծառային, որ վկայեց Աստծո խոսքին և Հիսուս Քրիստոսի վկայությանը, որ տեսավ, հալելույա։ Երանելի են այս մարգարեության խոսքերը կարդացողը և լսողները, հալելույա։ Ասա ես երանելի եմ։ Ո՞վ ասում մտնեն երանելի վիճակի։ Տեսել եք երանելի մա։ Eso retorna. Eso que viene a ver lucha por. Porque me sé que ni mal que el piloto. Y la marca de la cosa que lo colocan es un fenómeno de aleluya. Amén. Kami kami ahora chévere son excesos. Amén. Que son tali. Aleluya. Amén. Y las cosas marca de la cosa que o tu comunidade é já uma comunidade professintezov. Isso mesmo. Por marcar a coisa que ela o terás esses mesmo bem como mesmo para manter comunidade. Aleluia. Esse verso é citado. Por isso me texto que é necessário a lequicha é na minha mãe chover por saciar. Aleluia. O termine a sociedade perene. Ai marcamos o que santa é a Asa Santari Arachua. This is King Mastic. No, it's a Santa Arachua. This is King Mastic. Hallelujah. Hark Hisusin. Hallelujah. What we guys? Aso Khoski. Jesus Christos in Gatan would descend. Yenamelin as Markatan Khoski Kapato Evasonera. Ես սրանում գրվածները, պահողները, որտեղ ժամանակը մոտեցել է, հալելույա։ Ասա ես պահել եմ, տեր բոլոր քո խոսքը։ Դու խոսք ես տալի ասում։ Ո՞վ է խոսք տալի։ Հիսուսին խոսք ես տալի, որ պահել ես։ Հալելույա։ Ինձ պետք չի խոսքած։ Ես չեմ խոսում։ Քո խոստովանությունը լսել, խոսք դու ասում, խոսք ու հարություն առած Քրիստոսին, որ շուտով գալու է, որ շուտով գալու է, որ շուտով գալու է, որ շուտով գալու է, հալելույա, ես խոսք եմ տալ քեզ, որտեղ գիտեմ շուտով գալու ես, և ես ուզում եմ երանելիների շարքում լինեմ, փառք ես Տեր, հալելույա, Ողորմես 7 եկեղեցիների փորասեր մեկ շնորհք լինի ձեզ հետ եւ խաղաղություն նրանից, որ է եւ որ է եւ որ գալու է։ Հալելույա։ Ասա Հիսուսը նույնն է։ Երեք այսօր եւ ամիջյան եւ նրա շնորհքը, ասա նրա շնորհքը պետք է լինի մեր։ Ասա երեք։ Նորից ասա շնորհքը իմ Hallelujah. Pakabul Meliaka, Parkes, Hallelujah. Melmaka coming conchigo. Shushu conchi. Coming Cheminan, coming not to share again, Hallelujah. Park Hisusin. As I said, no, we see us doing something in Hallelujah. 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 Amen. Մենք ճաշում ենք մեր ետերը Փառք Հիսուսին